Բարևձեզ։ Մեդիա կենտրոնում այսօր կքննարկենք 2022-ին գիտության ֆինանսավորումը նախատեսվում է ավելացնել 82%-ով գիտուշ նախաձեռնության արձագանքը թեման։ Հիշեցնեմ, որ ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանը գրառում էր արել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հավանություն է տվել 2022 թվականի պետական բյուջեի նախագծին, ըստ այդմ նախատեսվում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի ֆինանսավորումը ավելացնել 27.4%-ով, դա կկազմի 223 միլիարդ դրամ, միայն գիտության ֆինանսավորումը կավելանա 82%-ով։ Մեր տաղավարում գիտուշ նախաձեռնության անդամներ Գևորգ Սաֆարյանը և Նարեկ Վարդանյանը են շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար։ Տոկոսները տպավորիչ են թվում, ինչ կա այս թվերի ետևում և որպեսզի մեր զրույցը ավելի այսպես պատկերավոր լինի, պարոն Սաֆարյան, մի մեջբերում անեմ ձեր ելույթից ազգային ժողովում ունեցած, Ադրբեջանի կողմից գնված մեկ Հերմես ԱԹՍ-ն արժե 30 միլիոն դոլար, իսկ Հայաստանի գիտության տրամադրվող բյուջեն ընդամենը 26 միլիոն է։ Համեցեք նաև արձագանքենք այս ավելացմանը։ Բարի ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Միանգամից այդ հարցադրումից էլի սկսենք։ Անցած տարի 26 միլիոն սկզբում էր, հետո գիտուշ նախաձեռնության ոնց որ պահանջների մեջ էր նաև անցած տարվա բյուջեն ավելացնելը 50%-ով առնվազն և ընթացքում ավելացավ 2 միլիարդով։ Այո, կառավարությունը կարծեմ ապրիլի 8-ի որոշումն էր, այո, դա։ Եվ անցած տարվա հիմա համեմատ, որ նայենք, աճել է ոչ թե 80%-ով, այլ իրականում 60% է, եթե տոկոսներով ճիշտ բանանենք, և շարքվում է այդ 82%-ը, բայց արդյունքում 60 է, որը դրական շարժ է, ոնց որ, բայց ամեն դեպքում, եթե նայում ենք, հիմա ստացվում է, որ եթե համեմատենք ԱԹՍ-ի արժեքի հետ, 1.5 ԱԹՍ-ի բյուջե ունենք նախատեսված գիտության համար, նենց որ տոկոսային հնչում է շատ մեծ, և ամեն դեպքում դա դրական տեղաշարժ է, դրական տեղաշարժ է, բայց թե ինչքանով է լուծելու խնդիրները, դեռ կխոսենք, արեք ինչ-որ բան կասես։ Պարոն Վարդանյան, նաև ձեր տպավորություն։ Ես մի փոքր հեռվից կամ, գիտեք, մենք բազմիցս նշել ենք գիտուշ նախաձեռնությունով, թե ինչքան կարևոր է գիտության և գիտահետազոտական ոլորտին ուղղվող հատկացումները, ինչքան կենսական նշանակություն ունի մեր երկրի ապագայի համար, հա, ու նշել ենք, որ սա երկրի կայուն զարգացման համար ու ընդհանրապես համաշխարհային խնդիրներ լուծելու և համաշխարհային արժեք ստեղծող երկիր դառնալու համար պետք է բյուջեի նվազագույնը սահմանված լինի 4%-ի չափով գիտության հատկացումները։ Ինչպես Գևորգ նշեց, այսօր չնայած դեռ հեռու ենք այդ ցուցանիշից, սակայն պետք է արձանագրել, որ սա բավականին դրական երևույթ է և մասնավորապես այն, որ գիտությունը դասվել է 2022 թվականի առաջնահերթությունների շարքին և գիտության ու գիտահետազոտական ոլորտին ուղված հատկացումները զգալիորեն ավելացել են։ Միանշանակ ողջունելի քայլ է, ճիշտ ուղղություն է և կարծում ենք, որ պետք է շարունակական լինի։ Նկատի ունեք, որ գնահատում եք պետության վերաբերմունքը, փոխված վերաբերմունքը գիտությանը, որովհետև միշտ լսել ենք, որ պետությունը, այսպես կառավարությունը միշտ ասում է, որ գիտությունը ինքը պետք է փող բերի, ոչ թե գիտնականները պետք է ակնկալեն պետությունից փող։ Այո, կարծում եմ, որ սա որոշակի փոփոխություն է և միանշանակ դրական փոփոխություն է, քանի որ տեսնում ենք, որ գիտությունը դասվել է այն 3 առաջնահերթությունների շարքին, որ կառավարությունը պատրաստվում է այդ ուղություններով քայլեր ձեռնարկել, և գումարների ավելացումներ միանշանակ ուղղված է այդ հարցերի լուծման։ Եթե փորձենք այդպես մաչելի ներկայացնել, այս գումարով ինչ կարելի է անել, ինչ փոփոխության հասնել։
Գումարների այտենց մի մասը նախատեսված է խոստացված աշխատավարձների բարձրացման համար, որը մենք ակնկալում էինք, որ եկող տարի արդեն այդ աշխատավարձները կլինեին շատ ավելի բարձր, բայց կառավարությունը 3-4 տարվա ծրագիր է ներկայացրել աստիճանաբար աշխատավարձները բարձրացնելու, և այդ առաջին փուլի բարձրացման բյուջեին է ընդված, և նաև որոշ ենթակառուցվածքների համար, որոնցից մի մասը նախատեսված է, որը դեռ հստակ չենք պատկերացնում ինչպես ոնց, բայց այլ աղբյուրներից, հատկապես այս եվրոպական ինչ-որ աջակցության ծրագրերի շրջանակներում հատկացվեն որոշ ենթակառուցվածքների, որը այդ առումով տենց մենք կարծում ենք, որ շատ-շատ քիչ է, որովհետև 30 տարի գիտական ենթակառուցվածքները, գիտության ենթակառուցվածքները քայքայվել են, և հիմա արդիականացման լուրջ ներդրումներ են անհրաժեշտ, որով նոր շունչ կհաղորդվի գիտահետազոտական ընկերությունների, ինչպես նաև նոր ձևավորվող ուղությունների ենթակառուցվածքների համար, և կարծում եմ այս դրական քայլը, որը արվել է, պետք է շարունակել, որովհետև սա բավարար չէ Հայաստանի առջև ծառացած խնդիրները լուծելու համար, սա բավարար չէ, որպեսզի մենք կարողանանք այն ծավալով, որով ցանկանում ենք Հայաստան ներգրավենք վերադարձ, այդ հայրենադարձության գործընթացը կազմակերպենք մեր հայրենակիցների, ովքեր այլ կենտրոններում են աշխատում, և այդ գիտելիքը բերենք Հայաստան։ Դա բավարար չէ, որպեսզի կիրառական մասը ավելացնենք, որպեսզի գիտություն, տնտեսություն կապը ամրապնդենք, և շատ-շատ ուղություններ, որոնք այս ամեն ինչը չի բավարարելու։ Կառավարությունը տարիներ շարունակ, օրինակ, դատական համակարգ ավելի հրապուրիչ դարձնելու և կոռուպցիայի դեմ պայքարելու, այսինքն դատավորներին հակելու կաշառք չվերցնելու համար բարձրացնում է դատավորների աշխատավարձը։ Ինչ եք կարծում, այս միտումը հրապուրիչ դարձնել գիտությունը աշխատավարձը բարձրացնելու առումով ինչու չի աշխատում գիտության առումով, այսինքն դատավորներին շատ բարձր վարձատրում են, որպեսզի կաշառք չվերցնեն և մնան համակարգում, իսկ գիտնականներին ոչ։ Ճիշտ ասած, չեմ կարող ասել այդ ոնց են, ով ինչ է խորհուրդ տալիս, ինչու են տենց անում, բայց դատավորներին ենթադրում են, որ կաշարք են տալիս, դրա համար ասում են բարձրացնենք, իսկ գիտնականի ոնց որ թե կաշարք չեն տալիս, դրա համար ոնց որ կարիք չկա աշխատավարձով գայթակղել, որպեսզի կաշարք չվերցնեն, բայց ամենայն հավանականությամբ գիտակցություն չկա, որ գիտությունը մեր ապագայի հիմքն է, մեր խնդիրների լուծումը չեն փնտրում գիտելիքի մեջ, և դրա համար տարբեր այլ, մենակ դատավորներինը չի, ոստիկանների աշխատավարձն են 100%-ով բարձրացնում, ասենք, և այլ են, ասինքն լրիվ այլ գործիքակազմ է, մենք հավատում ենք մեր ապագային, և պնդում ենք, որ գիտությունն է այն հիմքը, որը պետք է ամրապնդել և խրախուսել, որ մեր երիտասարդները, մեր երեխաները երազեն և ցանկանան դառնալ գիտնական, այլ ոչ թե դատավոր կամ ոստիկան, որը նույնպես ֆունկցիոնալ շատ կարևոր է մեր երկրում, բայց գիտնականը պետք է, գիտությունը պետք է առաջնահերթություն լինեն, և մենք մաքսիմալ ամեն ինչ պետք է անենք, որպեսզի հարգվի գիտելիքը, հարգվի այն մասնագետը և համակարգը, որը հիմք է ամեն ինչի։ Եթե անկեղծ խոսենք, տարեկան 26 միլիոն ներդրում է գիտության մեջ պետության կողմից, շատ փոքր գումար է, և դուք էլ գիտեք, այդ դեպքում ինչ է ստացվում, որ այդ գումար, այսինքն պետությունը գումար հատկացնում է բյուջեով, պարզապես այդ գիտական միջավայրը պահպանելու համար, որովհետև այսինքն գոյատևելու համար, բայց զարգացման որևէ հեռանկար կարծես թե այս միջոցներով հնարավոր չէ։ Ինչքան որ ես տեղյակ եմ, զարգացման ու նոր ծրագրերին ուղված միջոցները կազմում են շուրջ կարծեմ 1 միլիարդ դրամը, հա, այսինքն 25 միլիարդ, մոտ 25 միլիարդ ավելացումից մոտ
Այո, 1 միլիարդ 638 միլիոն նույնիսկ, այո։ Նոր ծրագրին եւ նոր նախագծերին, որը կարծում եմ, որ միանշանակ պետք է շատան։ Միանշանակ պետք է նոր նախագծեր լինեն, ավելի այսպես մեծ միջոցներ պետք է հատկացվեն այդ ուղություններին։ Այս պահին շուրջ 24 միլիարդը արդեն հանձնարարություն ունեցող ծրագրերի ֆինանսավորմանն է ուղված լինելու, որը կրկին էլի դրական է, բայց կարծում ենք, որ մյուս տարի տեսնենք շատ ավելի մեծ այսպես տեսակարգ կշիռ արդեն նոր ծրագրերի ուղված, հա։ Նայեք, որտեղից եք պատկերացնում, որ այդ գումարները կվերցվեն, երբ փաստորեն պետության հիմնական միջոցները ուղված են պաշտպանության անվտանգությանը։ Ճիշտ ասած, հիմնական միջոցներ այդ չափը տենց հստակ չի, էլի շատ տարբեր ուրիշ բաներին է ուղված եւ գոյությունի առաջնահերթության սահմանման հարց։ Եվ մենք խոսում ենք ընդամենը 4%-ի մասին։ Տոկոսի, ոչ թե կոնկրետ ինչ-որ գումարի մասին չի խոսքը, տոկոս, 4% բյուջեի հատկացումների, որոնք պետք է ուղված լինեն գիտությանը, որի մեջ նաեւ մտնում է ռազմարդյունաբերության ոնց որ մի մաս, որը նույնպես վերաբերվում է գիտահետազոտական աշխատանքներին։ Եվ այստեղ ասել, որ ինչ-որ միջոցները ուղված են պաշտպանության, դա այդպես չէ, միանշանակ չէ, որ ամբողջ գումարները, այսինքն կա առանձնահերթ, դե նախև, այդ էլ է հարց, ինչ կանով է նախև առաջ, դա այդպես, ճիշտ ասած, ոնց որ մենք այդ դաշտում չենք լրիվ ուսումնասիրել, հստակ չենք պատկերացնում բոլոր ոնց որ միջոցները ուր են ոնց որ տրամադրում, բայց ամեն դեպքում ինչքան ես գիտեմ, դա այդպես չէ։ Մեկ բան ավելացնեմ, տեսեք, ինչ ենք մենք ավելի շատ խոսում այսպես տեսակարգ կշիռներից, քան բացարձակ թվերից, որովհետև այստեղ խոսքը գնում է կարևորության գնահատման մասին, հա, այսինքն անկախ նրանից, թե մեր բյուջեն ինչ բացարձակ թվերից է կազմված, եթե դու տեսակարգ կշիռ ավելացնում ես, դա նշանակում է, որ այդ ոլորտը դառնում է ավելի կարևոր, այդ ոլորտին ուղղող միջոցները դառնում են ավելի ազդեցիկ, ու այդ պատճառով մենք կարծում ենք, որ շատ կարևոր է պետության այսպես հանձնարարությունը շարունակաբար ավելացնելու մինչև 4%, դրանով ցույց տալու, որ գիտությունը եւ գիտական ապագան կարևոր են Հայաստանի համար։ Կարող ենք գնահատել, դուք կարող եք գնահատել մեր գիտական պոտենցիալը եւ միջազգային ծրագրերում մեր գիտնականների ներգրավվածությունը, ունեք նման տվյալներ։ Մեր ունենք նման տվյալներ եւ միջև պատասխանելը կուզեմ մի հատ էլ անդրադարձանեմ այն հարցին, որ աշխատավարձների բարձրացումը, մեր գիտնականների պոտենցիալը ինչպիսին է։ Նախ ասեմ, որ գիտական համայնքը կազմված է շատ հայրենասեր մարդկանցից, ովքեր միշտ հնարավորություն են ունեցել այլ երկրում ստեղծելու, արարելու, եւ շատերը հենց մնացել են եւ շարունակում են Հայաստանում գործունեություն ծավալել, չնայած այն պայմանների, որոնք ստեղծված են, այդ առաջինը։ Եվ երկրորդ, ունենք մեր գիտնականներ, շատ գիտնականներ, ովքեր մեծ արդյունքների են հասել, եւ այսօր նույնիսկ ակադեմիայի, եթե ղեկավարությունը նայեք, միջազգային ճանաչում ունեցող գիտնականներից բաղկացած նոր կառավարող խումբ է, հատկապես առաջին 3 ոնց որ նախագահ, փոխնախագահ եւ քարտուղարը, եւ շատ գիտնականներ ունենք, եւ եթե արդյունքներով խոսենք, ՀՆԱ-ի համեմատությամբ ոնց որ 18-րդ տեղում ենք աշխարհում, այսինքն երկրի ՀՆԱ-ի եւ տրվող միջոցների բանով համեմատությամբ 18-րդ տեղում ենք աշխարհում, ուրիշ ոչ մի բանով աշխարհում նման այդպես բարձր ռեյտինգ չունենք։ Դրա համար, բայց դա այդ ռեյտինգները իրանք ոնց որ դա չի էլի հիմքը, մենք հասկանում ենք, որ պետք է շարունակել ներդրումանը, որովհետև կա այլ ցուցանիշներ, օրինակայն, որ երիտասարդները չեն գնում այսօր գիտության եւ ցավոք սրտի մեր ավակ սերունդը ոնց որ էլ գիտության ոնց որ կամոշում բանա
Ու հենց այդ ցուցանիշները շատ խոսուն են եւ ցույց են տալիս թե ինչքան անհրաժեշտ է ու կարեւոր այսօր գիտության երիտասարդացումը։ Դուք խոսեցիք գենթակառուցվածքների մասին, որոնք տասնամյակների ընթացքում մաշվել են։ Այսինքն գիտնականներին աշխատելու համար պետք է այդ գիտական միջավայրը, որը կարծես թե չկա, որտեղ պետք է իրականացնեն, ռեալիզացնեն իրենց գաղափարները, մտքերը գիտնականները։ Կա Հայաստանում նման պայմաններ եւ հակառակ դեպքում պարզ է, որ նրանք կփնտրեն իրենց, կփորձեն իրենց ուժերը արդեն Հայաստանից դուրս։ Նախ ասեմ, որ միջավայր կա, բայց պետք է բարելավել առաջին ոնց որ կարևոր, որովհետև ինչ որ ենթակառուցվածքներ սովետական միությունից դեռ մնացել են, եւ մենք նաեւ խնդիր ունենք այդ եղած ենթակառուցվածքները պահպանելու եւ չփչացնելու, որովհետեւ այնպիսի ներդրումներ կան արված, օրինակ քիմիայի ինստիտուտի տարածքը կամ ֆիզիկայի ինստիտուտի տարածքը եւ այսօր կոմերցիոն տարբեր նախագծեր փորձում են, այսինքն այդ տարածքներում շենքեր կառուցել եւ այլն, որոնք կարող են բացասական ազդել միջավայրի վրա։ Հիմա արկա միջավայրերը պետք է զարգացնել, ներդրումներ անել եւ հագեցնել նոր սարքավորումներով, նոր լաբորատոր տարբեր ենթակառուցվածքներով, որոնք թույլ կտան արդեն ավելի շատ կիրառական հետազոտություններ անելու, որը հետագայում կարող կիրառվի արդեն տնտեսության տարբեր ճյուղերում։ Ինչ հնարավորություններ ունենք այդպես տեսանելիության առումով, այսինքն կիրառական ինչ արտադրանք կարող է հիմա առաջարկել գիտությունը, այսինքն սկզբից մինչև վերջ գաղափարից մինչև արդեն արդյունք, որը կարող եք ներկայացնել։ Ես կուզեմ ասել, որ գիտությունը դա հենց այդ ամենով չի զբաղվում։ Գիտնականը պետք է զբաղվի նոր գիտելիք ստեղծելով, հետագայում արդեն այն մարդիկ, ովքեր պետք է այդ ամենը կիրառեն, որը օրինակ գործարարներն են, պետությունն է կամ տարբեր ինչ-որ ոլորտներ ներկայացնող մարդիկ, իրենք արդեն համագործակցելով գիտնականների հետ կիրառում են այս գիտելիքը, որպեսզի ստեղծեն այդ վերջնական պրոդուկտը։ Գիտնականին պետք է չխանգարել, որպեսզի իրենք զբաղվեն իրենց աշխատանքով եւ ստեղծեն նոր գիտելիք, որը կարող է կիրառվել տարբեր եղանակներով, կարող է եւ չկիրառվել, բայց այդ գիտնականը, ով զբաղվում է այդ ուղությամբ, ունենում է նորագույն գիտելիք, որը հետագայում կարող է կրթել մասնագետների, օրինակ բարձրակարգ ինժիներների, որոնք արդեն այլ ոլորտներում կարող են արդյունք ստեղծել։ Դրա համար ակնկալել, որ product պետք է ստեղծի գիտությունը, ճիշտ չէ։ Սա միֆերից մեկն է, որ անընդհատ ասում են գիտությունը ինչ է ստեղծում։ Գիտությունը դա հիմք է, որը սնում է բոլոր ուղղությունները։ Եթե մենք ունենում ենք խնդիր, մենք գնում ենք պրոֆեսիոնալների, գիտնականների մոտ, ովքեր հետազոտում են, շարունակական աշխատում են նորագույն գիտելիքը ուսումնասիրելու եւ նորը ստեղծելու վրա։ Համագործակցելով ստեղծում ենք ինչ-որ product-ներ, բայց հակառակ process-ը, որ գիտնականին ասես, դու պետք է ինչ-որ մի բան արտադրես, ստեղծես, այնտեղ ճիշտ չի։ Պատերազմից հետո պետությունը որևէ պատվեր իջեցրել է գիտնականներին, այսինքն ձեզնից ակնկալում ենք այսինչ արդյունքը, նախկինում չենք պատկերացնում, որ դա մեզ պետք է, հիմա անհրաժեշտ է։ Չգիտեք դե։ Ես դեպքեր գիտեմ, որ համագործակցում են հատկապես ռազմարդյունաբերության ուղղությունում, բայց գնահատական տալ, թե այդ համագործակցությունը ինչ մասշտաբի է, ինչքանով է արդյունավետ, ցավոք սրտի չեմ կարող։ Պարոն Վարդանյան, բան ունեիք ավելացնելու։ Ես ուզում էի նշել, որ այդ գիտական հիմքի վրա ստեղծված product-ները այսօր արդեն տեսանելի են Հայաստանում, ու արդեն ունենք հաջողություններ, համաշխարհային հաջողություններ ունեցող մասնավոր ընկերություններ, հա, որոնց հիմքը հենց գիտական է, իսկ այդ գիտելիքը տեղափոխվել է, տրանսֆորմացվել է մասնավոր հատված, որի հիմքի վրա ստեղծվել է արդեն մեծ ընկերություններ, ու արդեն այդ արդյունքները շատ տեսանելի։
Երբ նախորդ անգամ նախորդ քննարկումներին, երբ գիտուժի անդամներն էին եւ դարձել մեր հյուրերը, նրանք հույս էին հայտնում, որ գուցե պատերազմից հետո հնարավոր լինի մի կողմ դնել քաղաքական տարաձայնությունները եւ ի վերջո գոնե գիտության զարգացման նպաստելու առումով հավաքվել մեկ սեղանի շուրջ։ Ինչ եք կարծում, այս մի տարվա ընթացքում որքանով է հաջողվել ձեզ կլոր սեղանի շուրջ նստել եւ մի կողմ դնել քաղաքական հայացքները? Կլոր սեղանի շուրջ նստել դեռ չի հաջողվել, ու դեռ հույս ունենք, որ կհաջողվի, հա, կարծում ենք, որ կրկին հաջողվի նստել, համախմբվել եւ այսպես պայքարել Հայաստանի գիտական ապագայի համար։ Նեսեք, ի՞նչն է պատճառը, որ չի հաջողվում։ Դժվար է ասել, անկեղծ ասած, բայց չեմ կարող ասել, ինչի չի հաջողվում, բայց ամեն դեպքում հույս ունենք, նամանապես դրական տեղաշարժներից հետո հույս ունենք, որ այդ ամեն ինչը կփոխվի եւ երկխոսություն կսկսի։ Ում եւ ում միջև։ Մեր պետության գիտական համայնքի, ասես, հնարավոր կլինի խնդիրները եւ առաջնահերթությունները ավելի բաց եւ ավելի կոնստրուկտիվ միջավայրում քննարկել, հասկանալ այն ամեն ինչը, ինչ որ որտեղ մենք ինքներս կարող ենք աջակցություն ունենալ, հա, այն ոլորտները, որոնք մեծ ազդեցություն ունեն եւ այլն։ Պարոն Սաֆյան, հետաքրքիր է ձեր կարծիքով, ինչու այդ կլոր սեղանը չի ստացվում, հատկապես եթե հաշվի առնենք, որ գիտնականները, գիտության մարդիկ կամ կառավարության անդամները պիտի որ բարձր գիտակցություն ունենան, հասկանան, որ ժամանակը ստերության մեր օգտին չի աշխատում նման տեմպերով շարժվելու համար, ինչու այդուհանդերձ չի ստացվում այդ զրույցը։ Ճիշտ ասած, անձամբ իմ կարծիքը ասեմ, նախ ասեմ ինչ արեցինք մենք։ Մենք հայտարարեցինք, որ ուզում ենք զրուցել բոլորի հետ, տեսնել նպատակները եւ ընտրություններից առաջ ցոր հաղորդումներ ենք նկարում, ով ինչ ծրագրեր ունի, ծրագրերից ենք խոսում եւ նաեւ մենք մեր գիտելիքն ենք փոխանցում բոլորին։ Եվ դրանից հետո, ընտրություններից հետո սկսեցինք նաև էլի շարունակում ենք կառավարության հետ երկխոսել, հատկապես շատ առողջ ոնց որ դիալոգ ունենք գիտության պետական կոմիտեի հետ, բայց ոնց որ մենք գնահատում ենք ոչ բավարար, որովհետև ոնց որ դեռ շատ մարմիններ կան, ովքեր պետք է շատ ավելի շատ ջանք դնեն այդ ուղությամբ։ Մնացած բոլորի սեղանի շուրջ հիմա լինելը մենք այլ կերպ արեցինք, գիտուժը իր շուրջ համախմբել է եւ գիտուժին են միացել 700-ից ավել բիզնես ներկայացնող միություններ։ Եվ այստեղ մենք տարբեր, նույնիսկ բիզնեսում ունենք շատ տարաձայնություններ, հայացքների տարբերություն, բայց այս հարցի շուրջ մենք մի կողմ ենք դրել բոլոր այս տարբեր տեսակի ինչ-որ հարցերը եւ համախմբել ենք գիտուժի հիմնական պահանջների եւ նպատակների շուրջ։ Եվ սրանով օրինակ ենք ուզում ցույց տալ, որ երբ միասնական ենք, երբ նպատակները հստակ են, հնարավոր է հաջողություն ունենալ։ Ինչու՞ չէ նաև այն հաջողությունը, որը այսօր կա, որովհետև տարիներ շարունակ տեսել ենք անտարբերություն գիտության նկատմամբ։ Հիմա մենք որպես բյուջեի մուտքերը ապահովող խումբ, ովքեր հարկերով ապահովում են այդ մուտքերը, մենք պահանջում ենք, որպեսզի մեր վճարած միջոցների մի մասը, փոքր մասը ներդրվի ապագայի մեջ, որովհետև տենց ենք տեսնում հիմքը մեր լավ ապագայի, այլապես հնարավոր չէ։ Եվ կիսաքայլերով, փոքր քայլերով մենք հետաձգում ենք մեր լավ ապագան։ Ստացվում է, որ շատ ավելի ուշ ենք հասնելու այնտեղ, որտեղ որ պետք է, իսկ այնտեղ, որտեղ պետք է, դա անվտանգ հզոր Հայաստանն է, հզոր տնտեսությունով, աշխարհին մեծագույն խնդիրները լուծող, մեծ արժեքներ տվող երկիր լինելը։ Ինչ կասեք հոգուտ գիտության զարգացման, եթե
ne rugăm pentru că pes horotesakan anthat pes gnahatakan yamat, baiți es orinak voie vekep dur chi galis. Mtkitses nes norits em uzum mejbel, vor Azerbaijani kogmits gnvats 1 Hermes Athesi arjeka 30 milion dollar e, isk Hayastani gitutsyan tramadervogh byudzhen entamana 26 milion dollar. Այսինքն այս պարագայում ինչ քայլեր են պետք, ինչքան գումար պետք է ներարկվի գիտության մեջ, կարճաժամկետ եւ երկարաժամկետ ապագան որքանով այսպես հաշվարկված, որպեսզի խոսենք կոնկրետ արդյունքների մասին, որովհետեւ այսպես կարող ենք արձանագրել այսքան միլիոն հատկացրեց տարվա ընթացքում եւս այսքան միլիոն դրամ կառավարությունը հատկացեց, բայց արդյունավետության այդ գումարների ծախսման եւ արդյունքի առումով կարծես թե այնքան էլ տեսանելի չէ. Տեսեք, դե շատ դժվար է ասել կոնկրետ ինչ որ չափ, հա, ինչքան պետք է լինի այդ չափը, որ որպեսզի այսպես բավարար լինի, հա, բայց պետք է սկսել, ու պետք է սկսել մեր ոնց որ ունեցած բյուջեի հնարավորությունների սահմաններում, պետք է ինչ որ մի կետից սկսել, արդյունքները կարծում ենք, որ միանշանակ տեսանելի կլինի, ու այդ տեսանելիության ու չափելիության ու արդյունավետության բարձրացման առումով իհարկե կան էլի բազմաթիվ անելիքներ, որոնց էլի մենք պատրաստակամ ենք աջակցելու, բարձրացնելու, հա, բայց կա անհրաժեշտ պայման, ու այդ անհրաժեշտ պայման այդ միջոցների առկայությունն է գիտության մեջ, հա, եթե այդ միջոցները չլինեն, այլևս արդյունավետությունից կամ մնացած բանից ուղղակի իմաստ չունի խոսել, ու այս պարագայում պետք է շարունակաբար փորձենք զարգացնել։ Ես լրացնեմ նարեկին, թիվը, եթե կոնկրետ թվերով, մենք 4%-ը, որը ասում ենք, խոսքը գնում է մոտ 120 միլիոն դոլարի մասին, որը մենք չենք ասում այսօր հատկացրեք, սա շատ կարևոր է, մենք ասում ենք հանձնառություն վերցրեք այս փոփոխությունների, և դրանից առաջ, մինչև փոփոխությունները կատարելը, խնդիր կա, ավելի հստակեցնելու, հասկանալու առկա ռեսուրսները, ծրագիրը կազմելու, ասես կարճ ասեմ, ոնց որ նպատակներ, առկա միջոցներ, հանրաժեշտ միջոցներ եւ դրանց արդյունավետ օգտագործում։ 30 տարի թեր սնված, այսինքն միջավայրին, երբ որ միջոցներ հատկացում, բնականաբար ռիսկեր կա այդտեղ, բայց չանելը դրա շատ ավելի մեծ ռիսկերի է տանում։ Դրա համար պետք է ճիշտ կառավարման մեխանիզմներն էլ նախագծվեն եւ այդ միջոցները ներդրվեն։ Դրա համար ենք մենք ասում հանձնառություն վերցրեք օրենքով, որ այս թվականից լինելու է այսքան, որ մենք 2024 թվականի մասին էր խոսքը, 2024 թվականից բյուջեն լիներ 4% եւ աստիճանաբար աճեր, որպեսզի այսօրվա մասնագիտություն ընտրող երիտասարդը տեսնելով դա արդեն գնար դեպի գիտություն, այլ ոչ թե գնար դեպի, չգիտեմ, սուպերմարկետում աշխատելու կամ այլ ուղություններով, էական չի։ Հարցը նրանն է, որ եթե չկա ապագա այդ ուղությամբ, այսօրվա երիտասարդը չի մտածում։ Կարավասի ասում եք ապագա, ապագա կա։ Դե, որոշե գիտենք, որ ապագա կա։ Հարցը ինչ ապագա, այո, որովհետև եթե ուզում ենք հզոր երկիր, եթե ուզում ենք հաղթող երկիր, եթե ուզում ենք դիմակայել բոլոր այն մարտահրավերները, որոնք մեր շուրջ են, մենք պետք է այսօր ներդրումներ անենք գիտության մեջ, այսօր պետք է համարձակ լինենք և ավելի կտրուկ գործենք ի բարորություն մեր բոլորիս և վաղվա ապագայի։ Վերջին հարցը զգուցե այդպես սենտիմենտալ է, բայց այդուհանդերձ դուք տեսնում եք հնարավորություն, այսինքն գիտակցական, գիտակցության ռեսուրս իշխանությունների մոտ, որ գիտության զարգացման այսպես ընկալում, այսպես աճել է և որևէ գործնական քայլ հնարավոր է անել ռեսուրսի մասին է, գիտակցական ռեսուրս։ Դե, գիտակցական ռեսուրս։ Կարծում եմ, որ այս փոփոխությունները որոշ չափով դրական տեղաշարժի մասին են խոսում, այսինքն ինչ որ ռեսուրսները ամեն դեպքում կարծում ենք, որ սկսում են հայտնվել եւ սկսում են զարգանալ, այլապես չէ լինի այս նաեւ հատկացումները եւ առաջնահերթությունը, այնպես որ սա դրական տեղաշարժը, դրական նոտա է, և ուղղակի պետք է այդպես շարունակել և ավելի
sistematic sarpi. Այնպես ինչպես ես եմ հասկանում գիտակցական ռեսուրս տերմինը, կարծում եմ այո կա, ավելի կոնկրետ կան մարդիկ, ովքեր այդ ամենը շատ լավ գիտակցում են. Բայց որոշ մարդկանց հետ շփման արդյունքում հասկացել ենք, որ կան որոշ միֆեր, որ գիտությունը արդյունավետ չի եւ այլն, այդ ամենը ինչը դեռ պետք է ոնց որ կոտրենք, որովհետեւ դա այդպես չէ. Եվ տրամադրված միջոցներ եւ արդյունք առումով ամենաբարձր ցուցանիշներն է գրանցում գիտությունը եւ գիտակցության վրա դեռ ինչ որ որոշ մարդկանց պետք է աշխատանք տարվի, բայց միևնույնն է կան մարդիկ, ում հետ շատ արդյունավետ բառը այդքան կարող չասի, բայց շատ առողջ դիալոգ կա եւ դա հույս ունեմ կբերի արդյունավետության բարձրացման։ Շնորհակալություն, կարևոր էր բանացեք նաև միֆերը կոտրելու գիտության ասպարեզում, երևի անհրաժեշտ է այդ միֆերը կոտրել, ինչպես կոտրվեցին պատերազմից հետո շատ միֆեր։ Շնորհակալություն այսօրվա քննարկման համար, հարգելի ուղդիներ, հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնում քննարկում են 2022-ին գիտության ֆինանսավորումը նախատեսվում ավելացնել 82%-ով գիտության նախաձեռնության արձագանքը եւ մեր տաղավարում էին գիտության նախաձեռնության անդամներ Գևորգ Սաֆարյանը եւ Նարեկ Վարդանյանը, եւս մեկ անգամ շնորհակալություն, հաջողություն ձեզ։